Եվ այսպես ուշադրություն Նիկոլի սենսացիոնակնարկը ողջ ազգը հիմա այս տեսանյութն է դիտում։ Տեսանյութը դիտեք մինչև վերջը։ Փաշինյանի ակնարկը Վրաստան այցից առաջ։ Իրան Հայաստան Վրաստան գծի հեռանկարը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության սեպտեմբերի 8-ի նիստում անդրադարձել է ռեգիոնալ կոմունիկացիաների ապա շրջապակման հարցին եւ նշել, որ Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան երկկողմ ձևաչափով քննարկվում է այդ հարցը եւ Հայաստանը անելու է առավելագույնը այդտեղ առաջընթացի համար։ Միաժամանակ նա նշել է, որ ադրբեջանները իհարկե ակնկալում հաղորդակցություն իր արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև։ Ադրբեջանը, սակայն, կարծես թե ակնկալում է ոչ թե հաղորդակցություն, այլ հաղորդակցության կարգավիճակ, կամ ինչպես իրենք են ասում, միջանցք, այսինքն Բաքվի համար հարցը զուտ հաղորդակցությունը չէ, այլ այդ հաղորդակցության ճանապարհի հանդեպ կարգավիճակային իրավունքը, որը փաստորեն թույլ կտա իրավունք ունենալ Հայաստանի սուվերեն տարածքի որևէ այլ հատվածի նկատմամբ։ Ինչպես հայտնի է, Երևանը պարբերաբար կրկնում է, որ չի քննարկել ու չի քննարկի որևէ միջանցքի հարց։ Այդ դեպքում, ինչպես է հնարավոր Բաքվին բերել ապա շրջապակման շուրջ գործնական քննարկումների դաշտ։ Դա հնարավոր է կամ որևէ պարտադրանքի միջոցով, ճնշման ճանապարհով կամ միջանցքի պնդման փոխարեն որևէ այլ քաղաքական փոխզիջումով։ Առայժմ, սակայն, հնարավոր չէ նշմարել որևէ տարբերակ, հետևաբար խիստ մշուշոտ է թվում ռեգիոնալ ապա շրջապակման հեռանկարը։ Միևնույն ժամանակ հատկանշական է, որ Փաշինյանը այդ խնդիրը անդրադառնում է երկու համատեքստում՝ ուղղակի և անուղղակի։ Նա անդրադառնում է խնդրին ուղղակիորեն Վրաստան կատարելիք այցից ժամեր առաջ, խոսելով նաև Իրան-Հայաստան-Վրաստան ռեգիոնալ հաղորդակցության օրակարգի մասին, եւ անուղղակիորեն նրա անդրադարձը տեղի է ունենում Երևան-Ռուսաստանի Դաշնության Մինսկի խմբի նոր համանախագահայի ճանաչողական այցի ֆոնին։ Արդյոք Երևանը այդ երկու համադրությամբ փորձում է ձևակերպել կամ նշմարել ուրվագծել միտք, որ Հայաստանը ունի Իրան-Հայաստան-Վրաստան հաղորդուղու վերաբերյալ բավականին համարձակ քաղաքական քննարկումների հիմք, քանի դեռ Ռուսաստանը երկկողմ մակարդակում չի կարողանում ապահովել թե ապաշրջապակման, թե մինչ այդ նաև ռազմագերիների վերադարձի խնդիրների լուծումը։ Բանն այն է, որ Ռուսաստանի համար թերևս այնքան էլ ողջունելի չէ Իրան-Հայաստան-Վրաստան օրակարգի քննարկումը, և Թբիլիսի այցից առաջ Նիկոլ Փաշինյանը թերևս փորձում է ակնարկել, որ ոչ թե Հայաստանն է պարտ Մոսկվային, այլ Ռուսաստանն է պարտ Հայաստանին նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարության 8-րդ և 9-րդ կետերի իրագործումը։ Պետք չէ բացառել իհարկե նաև տարբերակը, երբ խոսքը ոչ թե Ռուսաստանին ուղղված ակնարկի մասին է, այլ Ռուսաստանի մասնակցությամբ ակնարկի, որով Մոսկվան իր հերթին կարող է որոշակի ազդակ հղել Բաքվին, որ կարծր գինը պահելու դեպքում Մոսկվան այդուհանդերձ կարող է խաղալ Իրան-Հայաստան-Վրաստան գծով։ Ես պատերազմից 1 ամիս առաջ եկա օգնություն ցուցաբերելու հնարավոր մարտահրավերները չեզոքացնելու նպատակով։ Դավիթ Տոնոյանը ինձ անգամ չընդունեց, գեներալ լեյտենանտ Նորադ Տեր Գրիգորյանց։ Անդրադառնալով սահմանային լարվածությանը եւ հնարավոր հետևանքներին, իրավունքի հետ զրույցում 1990-ականներին պաշտպանության նախարարությունում ամենաբարձր պաշտոններ զբաղեցրած, այժմ ՌԴ-ում բնակվող ԽՍՀՄ եւ Հայաստանի Հանրապետության գեներալ լեյտենանտ Նորադ Տեր Գրիգորյանցը այս կարծիքը հայտնեց. Ես զարմանում եմ, որ Ալիևի հայտարարություններին ծիծաղով են վերաբերվում հայկական իշխանությունները։ Ասում են, խելառ է, զառանցում է, ինքը խելառ չէ, ինքը իր հայտարարություններում նախապատրաստում է միջազգային հանրությանը, որպեսզի վերսկսի լայն մասշտաբ ռազմական գործողություններ։ Այո, չզարմանաք, նա նույն հաջողությամբ, նույն մեխանիզմներով պատրաստվում էր Արցախյան պատերազմին, և պատահական չէր, որ միջազգային հանրությունը 44 օր շարունակ ընդամենը
հայտարարությունների մակարդակում էր զսպման կոչանում։ Հանկարծ չթերագնահատեք Ադրբեջանի դիվանագիտությանը, նրանք նախ հող են նախապատրաստում միջազգային հանրության ականջների համար, ապա անցնում կոնկրետ գործողությունների։ Միայն Ռուսաստանի Դաշնությունն է, որ մշտապես կանգնում է հայ ժողովրդի կողքին, թեև հայկական իշխանությունները վերջին տարիներին երկակի խաղ են խաղում ստրատեգիական գործընկերոջ նկատմամբ, բայց ՌԴ-ն միշտ իր բարձրության վրա է։ Ես համաձայն եմ այն տեսակետների հետ, որ այո, ՀԱՊԿ-ը ևս երկակի ստանդարտներով հանդես եկավ, բայց դա ունի իր պատճառները։ Եկեք չմոռանանք, թե ինչ շառաչուն հարված հասցրին հայկական իշխանությունները այդ կառույցին, նման ձևով հետ կանչելով Խաչատուրովին։ Պարոն գեներալ, ինչ կասեք պաշտպանության նորանշանակ նախարարի մասին։ Արշակ Կարապետյանին անձնապես չեմ ճանաչում, բայց իր խրոխտ հրամանները հույս են ներշնչում, որ սահմանները վճռականորեն կպահպանվեն։ Տեսնենք, ժամանակը ցույց կտա, ինչքանով է խոսքը գործին համապատասխանում։ Իսկ ահա Փաշինյանը խոսում է խաղաղության մասին, այս իրավիճակում որքանով է իրատեսական նման պայմանագրի կյանքի կոչումը։ Մինչև սահմանային հարցերը չլուծվեն, չի կարելի խոսել խաղաղության պայմանագրի մասին։ Ոնց կարելի է խաղաղության մասին խոսել հիմա, երբ Ալիևը Սևանի և Զանգեզուրի ախորժակ ունի։ Եթե հիմա մենք խաղաղության մասին խոսենք, դա կնշանակի, որ համամիտ ենք Ալիևի Զանգեզուրն ու Սևանը իրենց նեխոսքերի հետ։ Պետք է անհապաղ սահմանային խնդիրները լուծել, հետո նոր խոսել խաղաղության մասին, եթե նման բան առհասարակ իրատեսական է։ Իսկ Դավիթ Տոնոյանը որևէ պատասխանատվություն չի կրում առկա իրավիճակի և խայտառակ պարտության համար։ Դավիթ Տոնոյանն առաջին դավաճան սրիկաներից մեկն է։ Երբ ես պատերազմից մեկ ամիս առաջ եկա օգնություն ցուցաբերելու, հնարավոր մարտահրավերները չեզոքացնելու նպատակով, ինքը ինձ անգամ չընդունեց։ Նա իր քայլով կատարեց հանցագործության ամբողջ հայազգի դեմ, որովհետև ես կարող էի ճիշտ նկատառումներ անել, այնպես պիտի օգնեի, որ կռվի մասին անգամ խոսք լինել չէր կարող, բայց նա չընդունեց, իսկ թե ինչ եղավ մեկ ամիս հետո գիտեք բոլորդ։ Տոնոյանը կամ չի հասկացել հարցի կարևորությունը, մինչդեռ ես կարող էի շատ հարցերում համագործակցել և բանակի, և Հայաստանի շահերի համար, կամ չի ցանկացել, վախենալով, որ թույլ չեմ տա իրենց պլանները իրագործել, գրում է թերթը, նյութի աղբյուրը 168M։ Իսլամական Հանրապետություն այսօր էլ մեկնում են Վրաստան։ Թե Իրանի Իսլամական Հանրապետության, թե Վրաստանի հետ մեր քննարկումների օրակարգում էական դեր է խաղում տարածաշրջանային կոմունիկացիաների զարգացման թեման, և այս համատեքստում կարևորում եմ Հյուսիս հարավ նախագիծը, որը Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր սահմանը կապում է Վրաստանի հետ մեր սահմանին։ Մեզ համար չափազանց կարևոր է նաև երկաթուղային կապի հաստատումը Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Այս խնդիրը լուծելու համար Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան երկկողմ ձևաչափով քննարկում ենք կոմունիկացիաների վերաբացման հարցը։ Այստեղ մենք վճռական ենք ջանքեր գործադրել կոնկրետ արդյունքների հասնելու համար, գիտակցելով իհարկե, որ Ադրբեջանն էլ իր հերթին ակնկալում է հաղորդակցություն ստանալ իր արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև։ Ավելորդ չեմ համարում հիշեցնել, որ մենք տրամադրված ենք վերականգնել խաղաղ գործընթացը Ադրբեջանի հետ ԵԱԿ-Մինսկի խմբի